Ռոբերտ Քոչարյանի, երկրորդ նախագահի ասածը հստակ։ Բոլոր լուրջ գործընթացներում արտահերթ, հերթական փողոցային շարժում Ռոբերտ Քոչարյանը, Հայաստան դաշինքը ունենալու է ծանրակշիռ ներկայություն։ Բայց եկեք արձանագրենք, եթե բազմաթիվ փորձերը, բազմաթիվ քննարկումները լիարժեք համախմբվելու հնարավորություն չեն տվել, չի երևում այդ հնարավորությունը այսօր, ուրեմն մնում է միակ ճիշտ ճանապարհը։ Ամեն մեկը, իրենից իսկապես ազդեցիկ ծանրակշիռ ուժ ներկայացնողները, աշխատեն այսօր իրենց վարկանիշը բարձրացնելու համար, որպեսզի հետագայում յուրաքանչյուրը, ես տեսեք, մի բան էլ ձեզ ասեմ, իմ անձնական կարծիքը, ես խորապես համոզված եմ, որ այս իշխանությունը երկար կյանք չի ունենալու, եւ հաջորդ իշխանությունը չի լինելու միաբևեռ։